Բարի երեկո, բարի գալուստ Հայլուր, ես Սոնա Թորոսյանն եմ, ծանոթացեք մեր հիմնական թեմաներին։ Սևան Մարտունի գետապ միջպետական ճանապարհի Լճաշենի հատվածն արդեն պատրաստ է, տրանսպորտի նախարարը կտրում է կարմիր ժապավենը, վարչապետը շնորհավորում շինարարներին։ Ինչպես շրջանցել ծովահենների ծուղակները, Արմենիա Արագաստանավի ծովային ու ցամաքային արկածները Հնդկաստանում և Հնդկական օվկիանոսում։ Երկրաշարժ թուրքական բանակում գլխավոր շտաբի պետը և բոլոր զորատեսակների հրամանատարները հրաժարական են տալիս, Սպայակույտի պետը հայտարարում է, զինվորականների զանգվածային ձերբակալությունը հակասում է միջազգային իրավունքին ու խղճի նորմերին։ Իտալիայի վարչապետի գիշերվա մղձավանջը Բեռլուսկոնին վստահ է, Լիբիայի առաջնորդն իր մահն է ուզում։ Գյուղատնտեսական Եռուզեռ Սյունիքում և մշակութային երանգներ Ջերմուկում լորվաբնությունն էլ նոր գույն է ստանում վրձնի իսկական վարպետների կտավին։ Շրջադարձային ու դրամատիկ զարգացումներ Թուրքիայում։ Բանակի գլխավոր շտաբի պետը Շեք Քոշաների աղմուկահարույց հրաժարականին հաջորդել են ռազմաօդային, ռազմածովային և ցամաքային զորքերի հրամանատարների հրաժարականները։ Փաստորեն բանակը գլխատված է։ Թուրքական NTV-ին տեղի ունեցածը բնութագրում է որպես Թուրքիայի պատմության ամենամեծ ճգնաժամերից մեկը։ Նախագահի նստավայրում կառավարության և զինվորականների հավաքն ավարտվել է իսլամիստներ, գեներալներ դիմակայության խորացմամբ և թուրքական գլխավոր շտաբի հրաժարական։ Զտումները շարունակվում են, դատախազությունը ևս 6 գեներալի ձերբակալման որոշում է կայացրել։ Միջազգային դիտորդներն այս բոլոր զարգացումները բնորոշում են որպես երկրաշարժ թուրքական բանակում։ Հատված Թուրքիայի գլխավոր շտաբի պետ Շեք Քոշաների հրաժեշտի խոսքից։ Կառավարությունը հետևողականորեն ճանում է բանակը ներկայացնել որպես հանցագործ կազմակերպություն։ Զինվորականների զանգվածային ձերբակալությունները հակասում են միջազգային օրենքին, արդարության և խղճի նորմերին, հայտարարել է գեներալը։ Հատված 2008-ի հունիսի 26-ին Եվրախորհրդում Թուրքիայի ժողովրդավարության վիճակի մասին զեկույցից։ Խորհրդարանական վեհաժողովի դիտարկման հանձնաժողովը մտահոգություն է հայտնում արդարություն և զարգացում կառավարող կուսակցությունը փակելու նրա 71 անդամների, այդ թվում վարչապետ Էրդողանի և նախագահ Գյուլի քաղաքական գործունեությունը 5 տարով արգելելու դատական պրոցեսների առնչությամբ։ Արտակուստ միմյանցից անկախ իրականում շատ սերտ կապված մեջբերումներ, որոնց երկուսի հիմքում էլ Թուրքիայի ընտրացողության գնահատումն է։ Գեներալ Քոշաները դեմ էր երկրի իսլամացմանը և հրախորհուրդը իբր չեզոք ժողովրդավար, թող իրենք որոշեն։ Իդեպ Թուրքիայի աշխարհիկության երաշխավոր բանակի ներկարգել այդ պետության հիմնադիր Աթաթուրքը, որի անունով Անկարայում միայն ծույլը չի երդվում։ Ինչպես հիշում ենք, Գյուլի և Էրդողանի կուսակցությունը սահմանադրական դատարանի դատավորի մեկ ձայնով փրկվեց կործանումից։ Կրկին հզորացավ ու համարում է, որ զինվորականների իշխանությանը վերջ դնելու ժամանակն է։ Իրականում էլ լավ չէ, երբ բանակը չափավորից մեծ դերակատարում ունի որևէ երկրի կյանքում, սակայն դա վերաբերում է նորմալ երկրներին։ Թուրքիայի պարագայում, որի վարչապետը չի էլ թաքցնում կանանց դեմքը փարաջայով ծածկելու և շարիաթը կյանքի նոր դարձնելու տեսլականը, սահմանադրական ու ընտրական փորձությունը հաջող հաղթահարել ազդանշան է կտրուկ գործողությունների։ Ընդհանուր առմամբ վերջին տարիներին իշխանությունները ձերբակալել են 250 բարձրաստիճան զինվորականի, որոնց թվում 4 տասնյակից ավելի գեներալ ու ծովակալ։ Թուրքիայի քաղաքական ղեկավարները անշեղ ընթանում են դեպի իրենց գերնպատակը՝ սահմանադրության փոփոխությամբ բանակի լիազորությունների կրճատում և առայժմ դա նրանց հաջողվում է։ Սակայն այն թափը, որ հավաքել են Էրդողանն ու կոմպանիան, բավական մեծ է ու հետ դարձի տեղ չի թողնում այլևս։ Կամ Թուրքիան եվրոպացիների լրելային անգործությամբ կվերածվի իսլամապետության, կամ էլ բանակում կգտնվեն ուժեր, որոնք կդիմեն իրենց լեգիտիմ մեթոդին՝ ռազմական հեղաշրջմանն ու կպահպանեն աշխարհի կարգը։ Հանրապետության գոյության ընթացքում նման գործողության թուրք զինվորականներն արդեն ստիպված են եղել գնալ 4 անգամ։ Արթուր Գրիգորյան, Հայլուր։ Դեռ լեյտենանտ ու շատ երիտասարդ, իսկ առջևում մի ամբողջ կյանք ու տարիների ծառայություն հայրենիքին։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտն այս տարի 7308 շրջանավարտ տվեց։ 177 մոտոհրաձիկ, 91 հրետանավոր, 21 հետախույս, 10 ինժեներ և 11 տանկիստ։ Լավագույնները հետագա ծառայության վայրն ընտրել են ինքնուրույն, իսկ մյուս սպաների ճակատագիրը որոշվել է վիճակահանությամբ։ Ռազմական կրթության պատասխանատուների խոսքով ուսանողների առաջադիմությունը տարեց տարի աճում է։ Սպաներին իր օրհնությունն ու շնորհավորանքն է բերել նաև Վրդանես Սրբազանը։ Լինել համարձակ ու անվախ պաշտպանության նախարարի մաղթանքն է։ Սեյրան Օհանյանը վստահ է, սպան իսկական առաջատար է և պետք է լինի լավագույն օրինակ, իսկ ռազմաուսումնական հաստատություններն ըստ պաշտպանական գերատեսչության ղեկավարի լիովին կայացել են ու ծառայում են բուն նպատակին։ Այսօր երիտասարդ սպան
մեր երկրի ռազմաքաղաքական ղեկավարության ուշադրության կենտրոնում է։ Ինչի խոսում վկայությունն է առաջին անգամ անցկացված երիտասարդ սպաների համաբանակային կոնֆերանսը, որին ներկա էր նաև հանրապետության նախագահը։ Վստահեցնում եմ, որ ինչպես նախորդ տարիներին, այսօր ևս սպաների նրանց ընտանիքների խնդիրները շարունակելու են մնալ պաշտպանության նախարարության ղեկավարության գործունեության առաջնահերթություններից։ Ծառայության մեջ մտնելով պետք է շարունակենք մինչև վերջ ու հասնենք առավելագույն արդյունքներին։ Աշխատենք, ամեն ինչ անենք բանակի բարօրության ու քաղաքապահության բարձրացման համար։ Շատ հպարտ ու մի քիչ էլ հուզված շրջանավարտները խոստանում են ծառայել հայրենիքին։ Վստահ են, սա շատ լուրջ, բայց առաջին նվաճումն է միայն։ Գիտեն, սպասվում են բազում փորձություններ, հավատում են, պատվով կհաղթահարեն բոլորը։ Եռանդով ու նույնքան հուզված երիտասարդ սպաներին շնորհավորելու էին եկել նաև հարազատները։ Վարչապետն ու տրանսպորտի նախարարն այսօր Գեղամա Գեղեցկուհու հյուրն էին։ Պատրաստ է Լճաշենի ճանապարհը։ Սևան Մարտունի գետապ միջպետական երթուղու այս հատվածը ձգվում է 2.5 կիլոմետր ու այսօրվանից բաց է բոլորի համար։ Շինարարները մեր գործընկերներին հավատացրել են, ամրությունն ու որակն այնքան բարձր են, որ Սևանի մակարդակը որքան էլ բարձրանա, ճանապարհը առնվազն 12 տարի կանգուն կմնա։ 2.5 կիլոմետր ճանապարհը հատվածը վերակառուցվել է, կապիտալ վերանորոգվել։ Սերժա Հակոբյանը բոլորից լավ գիտի, թե ինչ ծավալի աշխատանք են կատարել ճանապարհաշինարարները Լճաշենի հատվածում։ Ճանապարհաշինական կառույցի աշխեկը 2 տարվա կատարած աշխատանքը թվարկում է անսխալ հերթականությամբ։ Կատարվել է 73.000 խորանարդ մետր հողային աշխատանք, 5.700 խորանարդ մետր լճի կողմից կամիոնային շարվածք։ Կատարվել է ասֆալտապատման աշխատանքներ։ Սևան Մարտունի գետապ միջպետական ճանապարհի Լճաշենի հատվածն անանցանելի էր դարձել լճի ջրի մակարդակի բարձրացման պատճառով։ Ճանապարհաշինարարները ջրի մակարդակի ճանապարհը բարձրացել են 3 մետր 70 սանտիմետրով։ Շինարարները երաշխավորում են, ճանապարհը դեռ երկար է ծառայելու, ասֆալտը որակյալ է, կառուցապատելիս հատուկ տեխնոլոգիա են կիրառել։ Ոչ մի նսված, ոչ մի կանդվել, ոչ մի բան չկա։ Անփորձանք Շինարարներին վստահում է, բայց սեփական աչքին ավելի շատ։ Աշխատանքի որակում համոզվելու համար վարչապետ Տիգրան Սարգսյանն անձամբ է անցել Լճաշենի նորոգված ճանապարհով։ Ճանապարհի շինարարության համար հոգացել է պետբյուջեն, ամբողջն արժացել է 968 միլիոն դրամ, միայն ասֆալտապատման համար ծախսվել 250 միլիոն։ Փորձել ենք առաջի հերթին ջրի բարձրացման հետ կապած երաշխավոր, որ ճանապարհը վտանգի չի ենթարկվի։ Նվազագույնը մենք նախատեսում ենք, որ ճանապարհ իրանապատակին կծառայի, նկատի ունենալով, որ եթե ջրի բարձրացումը աստիճանաբար գնալով կբարձրանա, կ10 տարի կծառայի։ Ճանապարհաշինարարական կառույցը 3 տարի իր ուժերով սպասարկելու է ճանապարհը։ Լճաշենով դեպի նոր կյանք, անփորձանք այստեղով անցավ հարսանյաց հանդեսի առաջին շարասյունը։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Պետեկամուտների կոմիտե հարկատու հաշտության համաձայնագիր, որն այլևս փաստ է։ Հարկային տեսչություններում հաստատվում է հարկային արտոնությունների ժամանակացույցը։ Հարկ վճարողները, որ 2009-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ ունեն կուտակած պարտավորություններ, մինչև օգոստոսի 20-ը կարող են դիմել տարածքային հարկային վարչություն և հաստատել հարկային պարտավորությունների մարման ժամանակացույցը։ Այն հարկային մարմինը կազմում է դիմումը ստանալուց հետո 10 աշխատանքային օրվա ընթացքում։ Էրեբունու հարկային տեսչությունում իսկական իրարանցում է շուրջ 1400 հարկ վճարողի, արդեն տրամադրվել են իրազեկման թերթիկներ։ Այս ամենի շնորհիվ հարկային մարմնի գործողությունն ավելի նպատակային կլինի, իսկ տնտեսվարող սուբյեկտը կմարի տարիներով կուտակած հարկային պարտքը առանց տույժ տուգանքների։ Երկրի ղեկավարն այսօր մեկնեց հանգստի, նախագահ Սարգսյանը կարճատև արձակուրդի մի մասը կանցկացնի արտասահմանում։ Օգոստոսի 12-ին Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում Սերժ Սարգսյանը կմասնակցի ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթաժողովին, իսկ մինչև այդ օգոստոսի 11-ին Կիպրոսի Լիմասոլ քաղաքում Հայաստանի նախագահը կմասնակցի Արմենիա Արագաստանավի շուրջերկրյան ավարկության ավարտի հանդիսությանը։ Իդեպ ուր է հասել մեր պատմական հետքն ամբողջ աշխարհով փնտրող Արագաստը, ծովային նոր հանգույցներ ու Ժյուլ Վերնյան արկածներ, ինչպես հաջողվեց շրջանցել ծովահեններին ու որն է հաջորդ հանգրվանը։
Sri Lanka ghzin arten hetevum e yev Armenia Aragastanav ni nor kayanatergin gtav Hindkastani hayashat ayjum terevs arten miak hayabanak khagakum Kalkatayi apin Arshavakhmbi ghekavar Zori Balayan nshme vor huin patmagir Xenofon ne grarum ner thogel Hindkastani hayeri masin vor ayntegh shat hayer en yegel mer tvarkutyunits arach 5-ord 4-ord darerum Kalkakan khagak vor hindkakan micherum mek tesnelen vor ais khagakhe karotselen hayere da 16-ord dari Այս քաղաքում է գտնվում հայկական սեմինարիան, որը հիմնադրվել է 1821 թվականին։ Այստեղ ուսանում են հայեր աշխարհի տարբեր անկյուններից։ Կալկաթայի համայնքի հետ հանդիպումից հետո Արագաստանավն իր ուղևորությունը շարունակել է դեպի Եգիպտոս։ Հնդկական օվկիանոսում, սակայն, ավարկությունն ուղեկցվել է նորանոր բարդությունների հաղթահարմամբ։ Անվտանգությունից ելնելով, ծովային պարեկները Արմենիայից պահանջել են փոխել ճանապարհորդության ուղղությունը և արդեն միջերկրական ծով դուրս գալ ոչ թե կարմիր ծովով ու Սուեզի ջրանցքով, այլ շրջանցել այդ Մադագասկարով, Աֆրիկայի հարավով, մուտք գործել Ատլանտյան օվկիանոս և նորից Ջիբլարթարով հայտնվել միջերկրական ծովում։ Կտրել անցել ենք 3 օվկիանոս, 1001 հոչինձողներ են եղել բնական և հանկարծ մենք կազմել ենք այնպիսի տեսակելի չարի առջև, ինչպիսին է այդ շատ արդեն էր զարգացած այդ բարը ծովահանները դա իրապները։ Նավարկությունները կատարվում են արևելքից արևմուտք, այդպես է ընդունված ամբողջ աշխարհում, սակայն Արմենիան իր ճանապարհորդությունը ուղենեշել է սրբագրումներով, հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք, և այնպիսի տպավորություն է, թե անծայրածիր ծովեզերքում դոփում է ստեղում, սակայն ծովային ուղևորության նման երթուղու ընտրությունն անհրաժեշտություն էր, Մեսրոպ Մաշտոց արշավախումը պետք է լինի բոլոր հայկական գաղթօջախներում և բոլոր այն վայրերում, որտեղ հայերն իրենց քաղաքակրթական նշանակալի հետքերն են թողել։ Անվտանգության գոտին արդեն մոտենում ենք, մենք հավանաբար կունենանք 100% անվտանգության բոլոր առարկաները, ինչ որ պետք է, և կարծում եմ շատ շուտով մենք արդեն կարող ենք ռեպորտաժ ուղարկել կարմիր ծովից։ Արմենիա Արագաստանավը Սուրբ Մեսրոպ Մաշտոցի անվան գիտարշավի շրջանակում արդեն մոտենում է իր աշխարհաշուրջ ավարտին։ Թեև Աֆրիկան Արմենիան ստիպված է շրջանցել, սակայն հայկական արշավախումբը իր ծրագրից չի պատրաստում շեղվել։ Հաջորդ կանգառները կլինեն Եգիպտոսն ու Լիբանանը։ Հայկ Հովանիսյան, Հայլուր։ Նախագահ Սարգսյանը ցավակցական հեռագիր է հղել Ուկրաինայի նախագահին Լուգանսկի և Դոնեցկի ողբերգությունների կապակցությամբ։ Երկրի ղեկավարն իր խորին վշտակցությունն է հայտնել զոհվածների հարազատներին ու մերձավորներին, ցավակցել նախագահ Յանուկովիչին, Ուկրաինայի ժողովրդին և հույս հայտնել, որ արգելափակված հանքագործների փրկողական աշխատանքները հաջողությամբ կավարտվեն։ Ուկրաինայի վթարված 2 հանքահորի զոհերի թիվը հասել է 25-ի, որոնողական աշխատանքները շարունակվել են ամբողջ գիշեր։ Ընդհանուր առմամբ անհետ կորած է համարվում 8 հանքափոր։ Վթարների պատճառները կպարզի հատուկ կառավարական հանձնաժողովը։ Հուլիսի 31-ն Ուկրաինայում հայտարարվել է ՍԿՕ օր։ Ամերիկյան Սենատը, որում դեմոկրատները մեծամասնություն են, մերժեց պետական պարտքի շեմը բարձրացնելու հանրապետականների օրինագիծը, որն ի դեպ Սենատում լսումներից ընդամենը մի քանի ժամ առաջ հաստատվել էր Կոնգրեսի ստորին պալատում։ Օրինագիծը թեև լուծում է Միացյալ Նահանգների արտաքին պարտքի խնդիրը, բայց միայն ժամանակավորապես։ Հանրապետականներն առաջարկում են թույլատրելի շեմը բարձրացնել ընդամենը $900 միլիարդ և խնդրի լուծմանը վերադառնալ մի քանի ամիս անց նախագահի ընտրությունների նախորդին։ Այս տարբերակը դեմոկրատներին չի գոհ հացնում։ Ի տարբերություն հանրապետականների, դեմոկրատներն ուզում են խնդիրը լուծել ոչ թե 2, այլ 1 փուլով և պետական պարտքի շեմը բարձրացնել $2,700 միլիարդ։ Օբամայի համբերության բաժակը լծվում է։ Սպիտակ տան ղեկավարն իր հերթական ուղերձում պատկերավոր ներկայացրել է դեֆոլտի հետևանքները և ընդգծել, որ մնացել է ընդամենը 3 օր։ Աշխարհում շատ են ճգնաժամերն ու աղետները, որ մենք չենք կարող կանխորոշել կամ որոնցից չենք կարող խուսափել՝ փոթորիկներ, երկրաշարժեր, տորնադոներ, մեր ահաբեկչություններ։ Սա այդ դեպքը չէ, հիմա ամեն ինչ կախված է մեզնից։ ՆԱՏՕ-ն շարունակում է ռմբակոծել Տրիպոլին, օդային հարձակման հերթական թիրախը կառավարությանը պատկանող արբանյակային հաղորդիչներն են, որոնց միջոցով էլ եթեր էին հերարցակվում Քադաֆիի հեռուստատեսային ուղերձները։ Պայթյունների մի մասը որոտացել է քաղաքի կենտրոնում, իսկ հրթիռներից մի քանիսն էլ ընկել է Քադաֆիի նստավայրի հարևանությամբ։ Ի դեպ, մարտական գործողություններին իտալացի զինվորների մասնակցությունը Լիբիայի առաջնորդը համարում է դավաճանություն։ Իտալիայի վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին խոստովանում է, մտահոգված է իր և հարազատների կյանքի համար, քանի որ Քադաֆին խոստացել է վրեժխնդիր լինել։
Britanական նրբաճաշակությամբ ու զուսպ հումորով Արցախի հարավից հյուսիս։ Հայերի մեծ բարեկամ ու հին ընկեր Բարոնուհի Քոքսը 7-օրյա օգտագնացությամբ հայկական երկրորդ պետությունում է։ Լորդերի պալատի փոխոսնակը խոստովանում է, տարիներն անցնում են, իր սերը հայկական ամեն ինչի հանդեպ միայն խորանում։ Լեդի Քոքսի հմայքն, ինչպես միշտ, իր շուրջն է հավաքել տասնյակ նվիրալների։ Բարդություններ արկածներ օգտագնացներին ոչինչ չի կանգնեցնում, հոգնության պահին իրենց թաքուն հոգևոր զենքն ունեն։ Մեծ Բրիտանիայի Լորդերի պալատի փոխոսնակ Քերոլայն Քոքսն առաջին անգամ Արցախ եկել է 1991 թվականի պատերազմի դժնդակ օրերին։ Հետայդու սկսվել է մի անկեղծ բարեկամություն, որը ձգվում է արդեն 20 տարի։ Խորհրդանշելով այդ տարեթիվը, ինչպես նաև Հայաստանում քրիստոնեության 1700-ամյակը, Լեդի Քոքսը 7-օրյա օգտագնացություն է նախաձեռնել Արցախի հարավից հյուսիս, որին միացել են 9 պետությունից 30 և 40 արցախցի ուխտավորներ։ Բարոնուհին, որ գրեթե 80 անգամ այցելել է Արցախ, փոքրիկ հանրապետության ճանաչման իր սեփական ծրագիրն է իրականացնում։ Արցախի ժողովուրդը վաստակել է անկախ ապրելու իրավունքը, սա հոգևոր ուխտագնացություն է։ Ադրբեջանը կեղծ քարոշչություն շատ է անում, ինձ հետ եկած ուխտավորները ուզում են ճշմարտությունն իմանալ Ղարաբաղի մասին։ Ցերեկները բարկ արևի տակ, երբեմն էքստրեմալ պայմաններում, գիշերները վրաններում, ուխտագնացները ճամփորդական պարկերն ուսած ոտքով կտրեցին 122 կիլոմետր Բերձորից մինչև Գանձասար։ Գյուղամիջյան ճանապարհներին հարազատ բրիտանուհուն և նրան ուղեկցող մարդկանց դիմավորում ու ճանապարհում էին աղուհացով, ողջույնի խոսքն էլ հնչեցնում Քոքսի հարազատ լեզվով։ ԱՄՆ-ից, Իսրայելից, Ավստրալիայից, Գերմանիայից, Անգլիայից, Ավստրիայից, Նիգերիայից բժիշկ ուսանող գործարար ճարտարապետ ուսուցիչ ուխտավորները գեղեցիկ բնություն ու լուսավոր իրականություն տեսան Արցախում, ինչն էլ բնական հարցեր առաջացնում։ Սա մի հրաշալի երկիր է տուրիզմի զարգացման մեծ ներուժով։ Զարմանում եմ, թե միջազգային հանրությունն ինչու չի ուզում ճանաչել ձեր անկախությունը։ Ձեր երկրում եղել եմ 18 տարի առաջ պատերազմական օրերին, ահռելի մեծ առաջընթաց եմ տեսնում, ախտում եմ, որ միշտ խաղաղության մեջ ապրեք։ Արցախյան ուխտագնացության մասնակիցները միակ մեկ շենքային կանգառ են ունեցել։ Կառավարության նիստերի դահլիճում նրանք հանդիպել են Արցախի վարչապետին ու հետաքրքրվել ինչպես ներքին կյանքի, այնպես էլ Ղարաբաղյան հիմնախնդրի զարգացումներից։ Հարուստ տպավորությունների խտացումը հոգնածության ընդամենը թեթև նշուլներ հաղորդեց, այն էլ վերացավ Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում աղոթք հնչեցնելուց հետո։ Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Հովիկ Առաքելյան, Հայլուր, Արցախ։ Սյունիքում գյուղացին դուրս է եկել դաշտ։ Մերքահավաքը խոստանում է լինել քրտնաջան, հացահատիկի առատությունը մեծ աշխատանք է պահանջում։ Հատկապես, որ կոմբայններն էլ շատ հին են ու լավ մաշված։ Գյուղացուն միայն սպասել է մնում։ Ինչ ծրագրեր ունի Սյունիքի սերմարտադրողների միությունը և ինչն է նպաստել բերքատվության միջին ցուցանիշի բարձրացմանը։ Հարցերի պատասխանը մարզի մեր թղթակցի տեսանյութում։ Գիտես, որ հացը ոսկ ու բարաբար բանա, հաց ինչքան շատ լինի, մեր ժողովուրդ այնքան լավ կանեն, լավ կապրեն։ Եթե դեր չենը, ոնց որ հոթևերն է ջարդում են, չուզես հացես։ 30 տարվա կոմբայնավար Աշոտ Քարամյանը տարվա առաջին հունցքն է կատարում։ Սյունիքի մարզի սերմարտադրողների միության սերմնադաշտերն են։ Հացահատիկն աննախադեպ առատ է, իսկ դա կոմբայնավարին ուժու եռանդ է տալիս։ Կառավարության կողմից իրականացվող սերմնաբուծության զարգացման ուղղված ծրագրի շրջանակում Ռուսաստանից ներկրված ցորենի էլիտային սերմացույով միությունը մոտ 260 հեկտար ցանքս է իրականացրել։ Այսինքն մարզին հատկացված 318 տոննա սերմացույից 106 տոննան հողին պահ է տվել հենց այս միությունը։ Մեկին երկու հարաբերակցությամբ պետությանը հետ վերադարձնելու պայմանով։ Այս տարին որակական տեսակետից խիստ առանձնանում է ռուսական սորտերից հանված սերմադաշտերը, բացառիկ շատ արդյունք են, մի նոր որակ է ստեղծել տարածաշրջանում։ Ակնհայտ է, որ այս սերմնադաշտերում բերքատվության միջին ցուցանիշը 1 հեկտարի հաշվարկով կգերազանցի 40 ցենտները, նախորդ տարիներին գրանցված առավելագույն 35 ցենտների դիմաց։ Դրան նպաստել են նաև եղանակային պայմաններ։ Տանյա սորտն օրինակ Գագիկ Խաչատրյանի որոշ ցանքատարածություններում ռեկորդային 62 ցենտներ ցուցանիշ է արձանագրել։ Առատ բերք է ակնկալվում միության մյուս ցանքատարածություններից ևս։ Անջրտի պայմաններում դա չլսված պատմություն է, դա նախկին սովետական ժամանակաշրջանում էլ մեկ նման ցուցանիշ չենք տեսել։ Սյունիքը, մասնավորապես Սիսիանի տարածաշրջանը, սերմնարտադրության զարգացման ոլորտում լուրջ հեռանկարներ ունի։ Դա ընդգծել է նաև գյուղնախարարը ամիսներ առաջ մարս կատարած այցելության ժամանակ և խոստացել զարգ տալ ոլորտին։
Գագիկ Խաչատրյանի խոսքով միությունը հնարավորություն ունի սերմնադաշտերը 1500 հեկտարից հասցնել 3000-ի, մեծացնել նաև սուպեր էլիտայի արտադրության ծավալները, միայն թե տեխնիկական հագեցվածության խնդիր կա։ Սերմարտադրողներս էլ մենք արդեն մեր տնկարանային տնտեսություններն ունենք, մեր սորտերն արդեն տեղայնացրել ենք, բազմացում ենք կազմակերպում, սուպեր էլիտայի արտադրություն ենք կազմակերպում։ Կառավարության որոշմամբ մենք ստացանք նաև բելարուսական տրակտորներ ճապոնական գրանտի շրջանակներում։ Հրատապ խնդիրը դարձել նաև հացահատիկահավաք կոմբայների նորացումը, նրանց մաշվածության պատճառով վերքի կորուստը 15-20% է կազմում։ Ռայոնի թազա կոմբայնը մնա, բայց արդեն լրի մաշվածություն ունի, պայստամասերը լրի թանկ են։ Մարզում բերքահավաքն աստիճանաբար համատարած բնույթ է կրում։ Ընդհանուր առմամբ ցանված 16,327 հեկտար աշնանացան և գարնանացան հացահատիկի հողատարածություններից 1 հեկտարի հաշվարկով միջինը 25 ցենտներ բերք է ակնկալվում։ Սա Մարզպետարանի գյուղվարչության պետ Սամվել Թանգյանի տեղեկատվությամբ վատ ցուցանիշ չէ։ Նախորդ տարի միջին բերքատվությունը 16-ից 17 ցենտներ է կազմել։ Աննա Ավետիսյան, Մամվել Հովսեփյան, Հայլուր։ Սուրբաճ Միածինն արդեն իր գրատունն ունի, հասցեն Ամիրյան 11. Մարաթոնի հրատարակչությունը ներկայացնում է հոգևոր կրոնական, նաև պատմաբանասիրական և մանկական գրականություն։ Նորաբաց գրատանն իր օրհնությունն է բերել ԵՊՀ Աստվածաբանական ֆակուլտետի դեկանը։ Անուշ Ավան Սրբազանը հիշեցնում է շնորհաշատ հայրապետերի խոսքը. Ընթերցանությունը նման է մյուրոնվելուն, իսկ հայ գիրքն ընթերցելով մյուրոնվում ես հայությամբ։ Յուրաքանչյուր գրատանը կարելի է գտնել իմաստություն, պատգամ, որը պիտի օգնի կյանքում ճիշտ ապրելու, մարդ լինելու, բայց այս գրատունը պիտի առանձնանա բոլոր գրատներից, որովհետև այստեղ այցելուն, այստեղից գիրք վերցնողը, գիրք գնողը պիտի գտնի մի պատգամ, որը իրեն համար պիտի հարթի ճանապարհ դեպի երկինք, այսինքն այստեղից օգտվողը կյանքի ճշմարտության գիտելիքը պիտի ձեռք բերի։ Հրաշք բնություն, առողջարար կլիմա և կենաց ջուր ջերմուկում այժմ զբոսաշրջային Երուսաղեմը մոտենում է իր բարձրակետին։ Քաղաքի արվեստասեր երիտասարդներն էլ սովորական օրը դարձնում են իսկական տոն։ Արդեն երկու օր ջերմուկի արվեստի դպրոցի սաների և երիտասարդական կենտրոնի ջանքերով ըմպելասրահի մոտ բացվում է ցուցահանդես վաճառք։ Արվեստագետները ներկայանում են իրենց աշխատանքներով, խոսուն գունախաղով նկարներն ու պատկերազարդ քանդակները անտարբեր չեն թողնում քաղաք այցելած հանգստացողներին ու օտարերկրացիներին։ Արվեստի շունչն ու ոգին փոխանցվում են նաև ամենափոքրիկներին։ Ցուցահանդես վաճառքն ավարտվելու է այսօր, ստացված գումարով երիտասարդները որոշել են գնել մատիտներ ու ներկեր։ Սա տևելու է 3-4 օր, սա արդեն երկրորդ օրն է, ինչ մեր ցուցահանդես վաճառքը շարունակվում է և հուսով ենք լավ կավարտվի։ Ինչ շատ դուր եկավ այս գեղեցիկ աշխատանքը, որը հենց ջերմուկի մի փոքրիկ երեխա է այն կերտել։ Ես բոլոր փոքրիկներին ցանկանում եմ առողջություն, մանկան երազներ, գեղեցկություն և թող որ նրանք միշտ ու միշտ ժպտան։ Կին թե բնություն, վրցնի վարպետներից յուրաքանչյուրն ունի իր ոգեշնչման աղբյուրը, բայց մի բան բոլորին է միավորում. Սարյանի հետքերով հասնել լորի ու կտավին փոխանցել այդքան ծանոթ, բայց մշտապես նոր ու հիասքանչ անծանոթուհուն։ Լորվա հրաշքների կանչով հայ նկարիչներն արդեն ավանդական ուխտագնացությամբ ու պլեներային նկարչությամբ դեպետի հովտում են։ Արդեն երրորդ անգամ Հայաստանի մի խումբ ճանաչված նկարիչներ Մարտիրոս Սարյանի հետքերով բնության մեջ են։ 60 տարի առաջ վարպետը մի խումբ նկարիչների հետ եկավ լոր, եկավ կրկնելու ֆրանսիացի իմպրեսիոնիստների 19-րդ դարում իրականացրած ստեղծագործական նորարարությունը։ Ֆրանսիացի իմպրեսիոնիստները բնություն գնալով իրենց բողոքն էին արտահայտում դեպի դասական նկարչության սխոլաստիկան, սակայն հայ նկարիչները դրանով իրենց ակնածանքն ու խոնարհումն արտահայտեցին դեպի հայրենի բնաշխարհն ու նրա մարդկանց։ Հենց այդ ժամանակ էլ ծնվեց Սարյանի քարիչ գյուղը դեսեղից հանրահայտ կտավը, որ ստացավ պետական մրցանակ։ 2 տարի է երևույթը գնալով խորանում է, հայկականից դարձել է արդեն համահայկական, իսկ երևույթը մի 10 օրից միջազգային բնույթ է կրելու, որովհետև հյուրընկալվելու են մեզ Ռուսաստանի Դաշնությունից և Բելարուսից։ Սարգիս Գարուկյանի ստեղծագործական թեման կինն է, բնության մեջ նա հավատարիմ է իր թեմային։ Կանացի կերպարներ դեպետի հովտում նա արդեն նկարել է, այսօր շնուղի 13-րդ դարի եկեղեցին է նկարում։ Բնության մեջ հողին մոտ։ Սարգսի գնահատականը պլեներային նկարչությանը կամ ինչպես իրենք են ասում, շրջիկ արվեստանոցին նկարչական փառատոնին։ Նկարիչները իրենց աշխատանքով մեր ժողովրդին կապին հողին։
Դեպետի հովտում այսպես է կոչվում նկարչական փառատոնը, որի նկարիչները զարմանահրաշ հովտում են վերանվանել, որովհետև դեպետ շատերը քաջազանոթ են լորում, բայց ամենուր շարունակում են զարմանալ ու զարմանալ։ Հենց արվեստագետների իմ կարծիքով տարբերությունն նրան ո՞ւմ է, որ նրանք ամեն ինչից կարող են զարմանալ ու ոգեշնչվել՝ ծառից, թուփից, քարից։ Պլեներային նկարչության ամենատարեց մասնակիցը 89-ամյա գեղանկարիչ Արմեն Աթայանն է, իսկ ամենաերիտասարդները ուսանողներ են, որ բնության մեջ ստեղծագործելով ու մեծերի հետ շփվելով մի տեսակ վարպետության դասեր են առնում նրանցից։ Այն մարդիկ, որոնք անցել են այդ ճանապարհը և հասել են վարպետության, և նրանք մեր կողքը գտնվելով մեզ դնում են հիմնական ճանապարհի վրա, որով կարելի է սահուն գնալ։ Պլեներային նկարչության հեղինակները մարդկային զարգացման Փյունիկ հիմնադրամն է, Լոռուձոր հայրենակցական միությունը։ Եվ այս տարի մենք պարզապես ցանկացանք, որ այն կրի Դեպետի հովտում հորագիրը, որը հնարավորություն կտա իսկապես նկարիչներին Դեպետի միջին հոսանքից, Ալավերդու քաղաքից գնալ հասնել մինչև սահմանը, հյուրընկալ վեր տարբեր բնակավայրերում։ Հրաչյա Պապինյան, Արմեն Հովսեփյան, Հայլուր։ Հաջորդ երեկոյան մաղթում, մնացեք առաջինի հետ, հաջողություն։